Ավարտվել է անչափահաս աղջիկների նկատմամբ անառակաբարո գործողություններ կատարելու փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված քնչական և դատավարական այլ մեծածավալ գործողությունների արդյունքում պարզվել են 41 ամյա տղամարդու կողմից անչափահաս աղջիկների նկատմամբ անառակաբարո գործողություններ կատարելու, ինչպես նաև պորնոգրաֆիկական տեսաֆիլմեր տարածելու դեպքերի հանգամանքները։ Այս մասին ասվում է ՀՀ քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության մեջ։ Քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն 2021 թվականի մարտի 15-ին ժամը 14:17-ի սահմաններում 41 ամյա տղամարդը 12 տարին չլրացած անձի 8 ամյա աղջկա նկատմամբ անառակաբարո գործողություններ կատարելու դիտավորությամբ նախապես հետապնդելով վերջինիս նրա հետևից մուտք է գործել Երևան քաղաքում գտնվող շենքի շքամուտք, աղջկա հետ մուտք է գործել հիշյալ շենքի վերելակ, որտեղ վերջինիս նկատմամբ կատարել է անառակաբարո գործողություններ։ Բացի այդ 41 ամյա տղամարդը ակնհայտ 16 տարին չլրացած անձի նկատմամբ էլեկտրոնային հաղորդակցության ցանցի կիրառմամբ անառակաբարո գործողություններ կատարելու նախնական դիտավորությամբ Facebook սոցիալական կայքում բացել է Միլենա Ասատրյան անվամբ կեղծ տվյալներով օգտահաշիվ, վերջինս նույն սոցիալական ցանցում որոնել և գտել է Իգական Սերի անվամբ գրանցված կայքեջեր ուսումնասիրել դրանցում հրապարակված լուսանկարներում պատկերված անձանց, արտաքինից պարզելով օգտատերերի ակնհայտ 16 տարեկան չլրացած լինելու հանգամանքը, Messenger հեռահաղորդակցական կապի միջոցով 2020-21 թվականներին նամակագրություն է վարել 16, ինչպես նաև 14 տարին չլրացած աղջիկների հետ։ Նամակագրության ընթացքում տղամարդը սեռական կյանքին վերաբերող անպարկեշտ զրույցներ վարելով նշված օգտատերերի հետ անառակաբարո գործողություններ է կատարել նրանց նկատմամբ։ Պարզվել է նաև, որ բացի վերոնշյալ գործողություններից 41 ամյա տղամարդն աղջիկներից մի քանիսին ուղարկել է նաև պորնոգրաֆիկական տեսաֆիլմեր։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ 41 ամյա տղամարդուն մեղադրենք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 142-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, 142-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ և 6-րդ կետերով 8 դրվակ, 142-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ և 6-րդ կետերով 3 դրվակ և 263-րդ հոդվածի առաջին մասով 4 դրվակ, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել է դատավարական հսկողություն իրականացնող դատախազին։ Չափազանց կարևոր, Ադրբեջանը պահանջ է ներկայացրել Google-ին միջազգային քարտեզներում հայկական տեղանունները ջնջելու համար, եթե Google-ը պահանջ է բավարարի հայկական տեղանունները կվերանան քարտեզից, միացեք ստորագրահավաքին, որ թույլ չտանք ոչնչացնել մեր մշակութային ժառանգությունը, շատ ակտիվ ստորագրում ենք և հաստատում էլ-փոստով, հետ գրություն, տարածելը շատ կարևոր է։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհավորում եմ բոլորի տանմանորի և Սուրբ Ծննդյան կապակցությամբ և սկսում ենք կառավարության 2022 թվականի առաջին նիստի աշխատանքները։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ընդգծել, որ մենք 2022 թվականին ենք մտնում բարեփոխումների բավականին լուրջ մեկնարկով։ Նախ առաջին ուզում եմ նկատել, որ մենք շատ երկար տարիների քննարկումներից հետո ի վերջո կայացրինք այս որոշումը, որ ամանորյա ոչ աշխատանքային օրերի թիվը կրճատենք, ինչ կարծում եմ արդարացված որոշում է։ Ըստ էության մենք պետք է արձանագրենք, որ այս որոշմամբ մենք ընդգծում ենք, որ առաջիկա տարիներին ավելի շատ պետք է կենտրոնանանք աշխատանքի և կոնկրետ արդյունքների վրա, միևնույն ժամանակ պետք է ընդգծել, որ սրանով մենք մեր քաղաքացիների հանգստի իրավունքը որևէ կերպ չենք նսեմացնում, որովհետև նախ օրենսդրությամբ սահմանված է 20 աշխատանքային օրվա արձակուրդ աշխատող քաղաքացիների համար, սրան գումարած մենք 12 օր ունենք ոչ աշխատանքային օրեր, և ուզում եմ ընդգծել, որ մենք այս քաղաքականությունը այսպես անցողիկ չէ, մենք պետք է կյանքի այս ռեժիմին սովորենք,
որովհետև մենք մտադիր չենք որևէ փոփոխություններ անել, ընդ որում այս տարի կարծիք կար, որ գուցե նաև հաջորդ օրերը ոչ աշխատանքային հայտարարենք եւ այլն, բայց մենք մեր քաղաքական որոշումը կայացրել ենք եւ այսպես շարժվելու ենք առաջ, այսինքն բոլորս պետք է պլանավորենք այնպես, որ ըստ էության իհարկե չբացառելով որոշ դեպքեր, երբ որ շաբաթ կիրակիները կամ տոնական օրերը կարող են 5 շաբթի ուրբաթ եւ այլն այդպիսի դեպքեր կարող են լինել, բայց ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը լինելու է սա։ Հաջորդ կարևոր փոփոխությունը, որ ուժի մեջ է մտնում հունվարի 1-ից, որի մասին կուզեմ խոսել, դա հակածխախոտային օրենսդրությունն է։ Գիտեք, որ հունվարի 1-ից արդեն հակածխախոտային օրենսդրության առաջին հատվածը մտնում է ուժի մեջ։ Տիկին Ավանեսյան, խնդրում եմ պարզաբանեք, թե որոնք են այդ օրենսդրության նրբությունները, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, իսկապես կարծում ենք, որ այս քայլը եւս մի շատ կարեւոր խթան կհանդիսանա ընդհանուր առմամբ ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի եւ մեր քաղաքացիներին, մեր նաեւ երիտասարդներին ավելի առողջ պահելու մեր հանձնառությանը։ Նշեմ, որ ուրեմն Հայաստանում ընդհանուր առմամբ 16 տարեկանից բարձր բնակչության 27.9%-ը ծխում է։ Ծխողների գերակշռող մասը տղամարդիկ են 51%-ը, եւ այսպես եթե վերցնում ենք, յուրաքանչյուր ուրեմն երկրորդ տղամարդը ծխող է։ Եվ մենք մեր քաղաքականությունն է, մեր հանձնառությունն է հնարավորինս նպաստել ուրեմն ծխախոտի օգտագործման նվազեցմանը եւ այդ օգտագործման արդյունքում նաեւ առողջությանը պատճառած վնասների կանխմանը։ 2020 թվականին ընդունվեց ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման հետեւանքով առողջությանը հասցվող վնասին նվազեցման եւ կանխարգելման մասին օրենքը, որը որոշ դրույթներով 21 թվականից արդեն իսկ կյանքի է կոչվել, բայց իհարկե հնարավորություն եւ ժամանակ է տրվել տնտեսվարողներին իրենց գործնեությունը այնպես ուրեմն դասավորել, որպեսզի հնարավորինս նվազ վնասներով մենք ունենանք այսօրվա նաև դրույթների կիրառումը։ Հունվարի 1-ից այսպիսով ուրեմն ուժի մեջ է մտնում ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց պատկանելիքների փոխարինիչների հրապարակային ցուցադրման արգելքը վաճառասրահներում եւ հանրային սննդի օբյեկտներում, բացառությամբ օդանավակայանի անմաքս առևտրի խանութների։ Պետք է նշեմ նաև, որ ուժի մեջ է մտնում նույն